Վերին Չարբաղ։ Չեբոքսարից հյուրեր ունենք, Չեբոքսար։ Չելյաբինսկ։ Որտեղից։ Չարենցավանից հյուրեր ունենք։ Դզեց, դզեց։ Ի, հաջորդ տառը Ին է։ Ի-ով ի՞նչ կա։ Իջևան կա։ Իռլանդիայից հյուրեր ունենք, որտեղից։ Իսպանիայից, օ, buenas noches. Հետևիններս։ ¿Qué tal? Իջևանից ունենք հյուրեր։ Դու գյումրեցի ես, դու ասում ես Իջևան։ Հակառակ կողմն է։ Կ տառով։ Կիևից։ Հա։ Գոռացին։ Կ-ով որտեղից ունենք հյուրեր։ Կվարտալ։ Կվարտալից ունենք հյուրեր։ Դե Կվարտալը մոտիկ է, լավ դե։ Ուրիշ տեղ Կ-ով։ Կոմիտաս, արա։ Կորեայից է։ Կազախստանից ունենք հյուրեր։ Լավ, հիմա ես քաղաք եմ ասում, որտեղ մեծամասնությունը։ Կրասնադարից ունենք հյուրեր։ Ողջույն Կրասնադարի հայեր։ Հիմա հասկանանք, ստեղ հավաքվածները ինչքան են սիրում Արմենչիկի երգերը։ Ես ասում եմ, սկիզբ շարունակում ենք։ Ալո, դու ես։ Հելո, դու ես։ Ահա։ Ներիր, ներիր։ Իմ սրտին գումարած սիրտը քո։ Ոնց է դզում ես Աշուշենի ժողովուրդ, ես էլ ուզում երգիչ լինեմ։ Հումորի մեջ հաստատ չէի կարող այսքան հանդիսատես հավաքեի ու սենց էս կայֆերը անեի, էլի, օրինակ, ալո, դու ես։ Հելո, դու ես։ Չէր ելնի, էլի, մեր հումորի մեջ։ Կան մարդիկ, ովքեր մեքենայի մեջ Արմենչիկի երգերը լսել են, որ արդեն ստեղ story անելուց բառերը իմանան, հետը կրկնեն։ Կան։ Ինչու, ախ, ինչու։ Լավ, ես մի քանի կատակ կանեմ, ժողովուրդ ջան, որից հետո կհեռանամ ու արդեն կգա այն մարդը, ում համար դուք վճարել եք, հանգիստ եղեք։ Էս ձեր գումարից հիմա չի գնում, որ ես խոսում եմ։ Լավ, գնում է մի 1005, հա։ Ծանոթ եք գենդեր փարթիներին։ Շատ են, չէ՞, շատացել գենդեր փարթիները, որ կրեատիվ ձևով իմանում են երեխու սեղը։ Շատ դեպքերում հղի կնոջ համար վտանգավոր ձևով։ Համաձայն չէ՞։ Հղի կինը կանգնած է, մեկ է ականջի տակ կրմփ, նայած սալյուտ։ Դե բարութը շնչում է, բան անում։ Այդ հերիք չի, մի հատ է վերտալյոտը վերևից ռոզվից ու Էդ ի՞նչ է, հղի կինը, էլի, վտանգավոր է։ Տես լավ չի, թող մարդ ու կին իրար գրկեն, տան աստիճաններից գլորվեն։ Եթե գլուխները կպավ կարմիր Велքոմին, ուրեմն աղջիկ է, եթե կապույտ Велքոմին, ուրեմն տղա է։ Ես ուրիշ միջոց եմ առաջարկում, թող ամուսիններով գնան, երեխայի սեռը իմանալու համար։ Գնան կաֆե նստեն, մատուցողին ասեն՝ մի քիչ ցուրտ է, էլի, կարող է պլետ բերեք, ադյալ։ Եթե բերեցին կարմիր պլետ, ուրեմն աղջիկ է։ Եթե կապույտ պլետ, ուրեմն տղա է, եթե կանաչ պլետ, ուրեմն դեբիլ է, չգիտեմ։ Կամ Շրեկ է ծնվում։ Էն ձենն էլ ա, չէ՞, ձեր ներվերի վրա ազդում, յանի երեխու ձենը։ Հայրիկ, մայրիկ, ողջույն։ Ազդում ա, չէ՞։ Մեկ-մեկ։ Հերը հուզվում ա։ Շատ եմ հուզվում։ Արա, խի ես հուզվում, вообще երեխու ձեն չի։ 25 տարեկան թատերականից ուսանող ա, զապիս ա եղել։ Ու вообще հոր համար աբիտնի չի, որ իր երեխու սեղը իրանից շուտ իմանում ա փեթակի սայլուց ծախողը։ Քուրս իր սայլով կարմիր, կարմիրը փորձել է գավա կապույտ տան։ Որ բարեկամներն են սեղը գուշակում վիդեոյի մեջ։ Ես հոր քուրն եմ մտածում եմ տղա։ Որ խոսալոց որ ժել է լինում։ Ես հոր քուրն եմ մտածում եմ տղա։ Այդ երեխու համար էլ ա վատ, էլի, նայում ա 20 տարի հետո այդ վիդեոն, որտեղ սաղ ազգուտակը տղա ա ուզել։ Այդ աղջիկն է ցնդուն դառնում ա տղա։ Դրա համար որ նայում ենք աշխարհում ինչ է կատարվում, ժողովուրդ, մի հատ է պիտի 18-ում գենդեր փարթի անես, որ արդեն ինքը ջոկի իր սեղը, էլի, տղա ա թե աղջիկ ա։ Ինձ ներվայնացնում է, գիտեք ինչը, որ կաֆեներում մենյուները շատացել է։ Ձեզ էլ է ներվայնացնում։ Այն ժամանակ լավ էր, մի հատ մենյու էր։ Սա գրած էր, իսկ հիմա գնում ես կաֆե, բերում է, այսպես գրկած, կալյանի մենյու, սուշի մենյու, բարի մենյու, միջանցքի մենյու, կուխնյայի մենյու։ Այդ սեղաններն հենց վիճակ ուսմասվարի սեղան, ասենց խառնած բան, ոնց որ դասանելուց էր, չգիտես ինչ ոնց է։ Կալյանի մենյուն է, մատը ճղում է։ Բա որ սեղանները փոքր նեղ-նեղ ա ու մոտիկ-մոտիկ ա դրած կաֆեները, որ կողքի սեղանի խոսակցությունը զգում ես, լսում ես։ Վերջերս իմ հետ տենց դեպք եղավ, ժողովուրդ, լուրջ եմ ասում, իրական դեպք ա։ Նստած էի, տենց աղջիկա հետ նստած կոֆե էի խմում, բրաունի էի ուտում իմ համար, կողքի սեղանում մոտիկ նստած են երկու ծնողներ ու իրար հետ խոսում են։ Նայեք, հասարակական սրճարանում խոսում են երկու մայրեր։ Լսի, քո երեխու փորը դուրս ա գալի։ Ու ես ուտում եմ։ Ասում եմ, լավ, այսքանով կարող է պրծնի այս խոսակցությունը, բայց չէ, շարունակություն ա ունենում։ Դե հա, լսի, դուրս ա գալի։ Լսի, բա ինչ գույն ա դուրս գալի։ Ֆրացը ասաց, այն բրաունի գույն, ես այդ բանին ուտում եմ, այդպես բան։ Դրա համար ես որոշել եմ, որ սնունդը պետք է պատվիրել, ժողովուրդ։ Բայց պատվիրելուց է ամեն բան հարց չի։ Ձեր հետ եղել ա, որ ուշաց պատվիրել եք ուտելիք ու ուշ են բերել։ Հե՞։ Չեք ներվանացել։ Մի հատ ուզում եմ ընդհանուր ասեմ, եղել ա, որ ձեր ուտելիքը ուշ են բերել ու դուք ջղայնացել եք։ Ահա։ Այն որ զանգում ես, մի ժամը պատվերը չկա, մեկ էլ կողմից ասում ես, բարև ձեզ, ներեցեք, իմ սնունդը ինչ եղավ, մի ժամ առաջ եմ պատվիրել, մեկ էլ ներեցեք, ձերը որ հասցնա։ Հանգիստ։ Արի ես ուզում եմ, որ այդ օպերատորը իմ հետ իմ ներվը կիսի, իմ սովը կիսի իմ հետ։ Որ զանգում ասեմ, ներեցեք, ինչ եղավ իմ սնունդը, ինքն դուց ոնց էլ չեմ բերի, ընկեր։ Ոյ հորս արե, որ աղբորս սոված եմ պահել։ Հենց հիմա նա ինչ եմ անում, զանգում եմ դրանց հանեմ տրաս։ Այսինքն այդ տրասը դուրս չեկե։ Աղջիկներ կան, որ մեծ կոստ են հագնում։ Նենց տվությունը ոնց որ պապիկի կոստ է լինում։ Որ գնաս իրանց տուն, տենալ ես պապը նստած ա, տոպիկով, կոստն է տվել ա թորանը։ Շուրջը մի հատ էլ եմ ուզում ծափահարություններով հասկանանք ոնց ա տրամադրությունը էս թևում։ Այսօր չեք պատկերացնում ինչ երեկվա ձեզ սպասում, չեք պատկերացնում ոնց ա տրամադրությունը էս հատվածում, իսկ ոնց ա տրամադրությունը այն հատվածում։ Կարանք մենք այսօր ուրախանանք, որովհետև մեր պատճառով այսօր պրոբկա ենք սարքել, իսկ հիմա բարձր ծափ։